Norit barev Artur. Մենք Բարև, Լիլիթ։ Շարունակ ենք մեր զրույցը։ Մենք դեռ 2024 թվականի հունիս 18-ին ենք խոսում։ Կխոսենք եւս մեկ ժամ, կխոսենք շարժման մասին։ Ես նորից կրկնեմ իմ հարցը, որովհետեւ շեղվեցինք։ Երբ ավարտեցիր խոսքդ նրանով, որ օրակարգ լսելու համար ես գնում եւ չես լսում այդ օրակարգը։ Ես երեք տեղ ադրել էի, հավանաբար շատերն են լսել, Ռաֆի Հովանեսյանի հարցազրույցը Նոյան Տապանով, Նոյան Տապան դրատվական, հա, ինչ է, ալիքը ինչ։ Եվ տեղադրեցի դա, բազմացրեցի, որովհետև այն խնդիրները, որի մասին խոսում էր Ռաֆի Հովանեսյանը, ինձ ևս հետաքրքիր են, եւ մենք դրա մասին ինչեւ Ռաֆի Հովանեսյանին լսել են նույնիսկ շատ ենք խոսել։ Այո։ Այսքան սրանք ուզում եմ ասել, որ բանի Նյուտոնի բինոմը չեն, էլի որ այդպես բարդ։ Երբ ասում ենք օրակարգ, ես չեմ սպասում, որ Սրբազանը ասի, օրինակ Սրբազանը, Բագրատ Սրբազանը ասում է՝ «Միացեք, աջակցեք շարժմանը սիրով»։ Սիրով։ Միայն թե ես հասկանամ, թե ես ինչպես բացա, ես հասկանամ, եթե դու քո խնդիրը, դու ինքնանպատակ ուզում ես դառնալ իշխանություն, սա մի բան է։ Ես կարող եմ քեզ համակրել կամ հակակրել մարդկային առումով, ասել, դե լավ, Նիկոլե Արտակին էլ դուրս չի գալիս, դու ավելի բարետես ես, սա մի խնդիր է։ Երկրորդ խնդիր այն է, որ դու իշխանության գալուց հետո, ես չեմ ուզում ինձ պատմես, թե դու ինչպես ես գալու իշխանության, ես չեմ ուզում լսել, ինչպես այստեղ, երբ հանկարծ հայտնվում են քննադատներ, նույնիսկ ֆրանսական իրականության, որ ասում են Պուտինը սրիկա է, մարդասպան է, եւ այլն, դառնում են շատ անհետաքրքիր, որտեղ բաներ կան, որ արդեն գիտենք։ Հիմա կրկնել, որ Նիկոլը Դավաճան է, Հայաստանը հանձնել է, եւ այլն, սա գիտենք։ Ուրեմն այս փուլը անցնելուց հետո, երբ դու արդեն գիտես, որ ժողովրդի մեծ մասը տեղյակ է, դրանից հետո դու գալիս ես իշխանության, աջակցում եմ քեզ, եւ դու ինձ չես պատմում քո գործողությունների, ես միշտ ասում եմ գործողությունների ծրագիր, ինչ ես անում, ապաշխարություն, որովհետեւ դու ասում ես համերաշխություն, ես համաձայն եմ դրա հետ, բայց որպես ես համերաշխ լինեմ ինչ-որ մեկի հետ, պիտի ուրեմն պետք է ամեն մեկս հայտնվենք եւ պատմենք մեր առնվազն քաղաքական կենսագրությունը, չէ՞, մենք շատերի քաղաքական կենսագրությունը տեղյակ ենք, գիտենք, եթե այդ նույն դեմքերը պիտի հայտնվեն կամ նրանց երեխաները, հա, Ռոբերտ Քոչյանը փոխարեն պետք է գա իր տղան, ես նրա քաղաքական կենսագրությունն եմ ուզում ծանոթանալ, ինչպիսի օրենքներ է ընդունել որպես երես փոխան, ինչ ճանապարհով է դարձել երես փոխան, դա եղել է, չգիտեմ, պայմանավորվածությունների հետևանքով, թե արդյունքում, թե ենթային կտրական շարք է բաժանել, մի խոսքով ամեն ինչ պետք է դառնա թափանցիկ, եւ ես ուզում եմ հասկանալ, թե Բագրատ Սրբազանը դառնալով վարչապետ, երկու խնդիր, աշխարհիկ պաշտոն է, հրաժարվում է հոգևորականի, այսպես ասած, դիտխոսից, որովհետև շատ ինձ համար դա շատ կարևոր է, Արթուր։ Ես չգիտեմ հայ ժողովրդի համար որքանով է դա կարևոր, բայց ինձ համար կարևոր է, որովհետև երբ հոգևորականը առաջնորդում է շարժում ազգային, սա հասկանալի է։ Երբ հոգևորականը դառնում է քաղաքացիական դեմք նախ, վարչապետ եւ քաղաքական գործիչ, ես այլևս չեմ կարող ընկալել նրան։ Ուրեմն դա պետք է դառնա աշխարհիկ մարդ, ինչպես է ինքը նախ, դրա մասին խոսել է արդյոք, որևէ բան գիտենք, ինչպես է կազմակերպում իր, որովհետև դա նշանակում է իր անձնական կյանքի փոփոխություն, չէ՞, նաև։ Եվ իշխանություն դառնալուց հետո ինչպես է պատկերացնում, ինչպես է կանխատեսում, նախատեսում նախ տվածը վերադարձնել, մենք դրա մասին ենք խոսել, պատերազմ, պետք է ուրեմն ակնկալել, որ պատերազմ, որովհետև ով քեզ հետ կտա իր վեր քո տվածը, Կիրանցով դեպի Արցախ, այո, ուրեմն մեկ, եւ եթե այդ, եթե չի հա, եթե այդ մտքին է, բայց չի ասում ժողովրդին, խափեության պես մի բան է լինում, որովհետև երբ դառնա իշխանություն եւ հանկարծ պարզվի, որ ժողովուրդ, բայց մենք դա որոշել էինք, չէ՞, որ պիտի վերադարձնենք, դրա համար պիտի հիմա ես չգիտեմ, այդ լուրը լսելուց հետո ժողովուրդը կհամաձայնի իրեն, ես հասկանում եմ, ավելի շատ հարցականներ կան շատ կարևոր խնդիրների առջև, քան թափանցիկություն, խնդրում եմ
քո կարծիքը այսօր։ Գիտես, ես որպես արդեն գոնե 18 թվի խոստումները լսած ու իրագործումը չտեսած մարդ, ես սատարել եմ 18 թվին այդ շարժումը, միմիայն այդ իրանց խոստումները, որ իրանք տվել էին, որ ամեն, որովհետև այդ խոստումները ես էլ էի կողմ, որ դրանք պետք է իրականացվեն։ Ինչ խոստումներ էին տվել, արժի կրկնել, շեղվելու ենք ուղղակի։ Հիմա նույնիսկ ասում է, որ իզուր ինքը 18 թվին չի ասել, որ Արցախը Ադրբեջանի։ Հետին օրը, հետին բանով ինքը փոխում է, այո, ամեն ինչ, բայց ուզում ասել, որ ես խոստումներ չենք ուզում, հա, մենք չենք ուզում խոստումներ, ես ուզում եմ, որ ինքը կազմակերպելու է ընտրություններ ու գնալու է։ Նիկոլը չպետք է մնար վարչապետ, բայց ինքը հեսա 6 տարիա մնացել է վարչապետ։ Եթե ինքը ժամանակավոր կառավարիչ էր, որ 6 ամիս ՀԿ-ի օրոք օրենքները սաղ ինքը ընդունեց ՀԿ-ի միջոցով, հիմա Բագրատ Սրբազանը 6 ամիս ճանապարհային նախ ես հասկանում եմ, որ Բագրատ Սրբազանի այդ շարժումը սպասում էր, որ պալատական ինչ-որ հեղաշրջումներ կլինեն այս ընթացքում, բայց չեղավ։ Առաջինը ինքը հույս էր դրել, որ բարոյապես ինքը կենթարկվի եկեղեցու ասացին, որ դրամար ինքը տվեց 15 րոպե, հետո մի ժամ, չգիտեմ, առաջի ցույցի ժամանակ, դա էլ չկատարեց։ Հետո Բագրատ Սրբազանը ոնց որ վերափոխեց շարժումը, որ ինքը ասում էր, ես հավես չունեմ, 7 օր մանգանք, ֆրանկ պտտվեն, ես այդքան ժամանակ չունեմ, հավես չունեմ, բայց հետո ինքը դա հիմնավորեց, որ ժողովուրդը պահանջում է հրաժարական Նիկոլի, ու ինքը որպես դրա ժողովություն կատարող ինքը սկսում է դա կատարել, բայց գիտես, մասնագիտական խմբերի հետ հանդիպումները եղան, հեռախոսների համարները վերցրեցին, բայց այդ մասնագիտական խմբերին իրանք չզանգեցին, որ եկեք մի հատ հայցակարգել մշակենք, կրթության մասին, տեղեկատվական տեխնոլոգիաների մասին, մշակույթի մասին, ռազմական խնդիրներով, սկզբից ինչ որ մի երկու ոլորտի կարճ դիվանագետների ու ռազմականը տենց էլ մենք չլսեցինք, դիվանագետների այդ կարճ ծրագիրը լսեցինք, բայց մյուս ոլորտներից այդ մարդկանց նախ չկանչեցին։ Այդ հեռախոսները իրանք վերցրել են, որ այդ մարդկանց ներգրավեն այդ գործերի մեջ, չարեցին։ Երկրորդը, 2018 թվին շատ-շատ երիտասարդական երիտասարդներ են մասնակցում շարժմանը։ Հիմա շարժման ընդգրկելիությունը մարդկանց 0, ովքեր մարդիկ գնան ինչ անեն այդտեղ, բացի ցույցին կանգնելուց ու նայելուց, աղոթելուց ու հետո քորոփոշման տուն գնալուց, այդ մարդիկ ինչ անեն, ինչ մասնակցություն բերեն այդ շարժմանը։ Հիմա հարց եմ տա, ի՞նչ են իրանք ակնկալում։ Իրանք ակնկալում են, որ նախ մենք չգիտենք իրանք ոնց են որոշումներ ընդունում, ով է իրանց brainstorm-ը, իրանց ուղեղային կենտրոնը, ով է Սրբազան, Սուրեն Պետրոսյան ու Գառնիկ Դանելյան, այդ երեքն են։ Եթե այդ երեքն են, ապա ինքը ինչի է մեկ-մեկ ասում, որ այդ որոշումները ես չեմ, ես դրան չեմ կարող պատասխանեմ, ինքը փորձում է հղվի երրորդ կողմին։ Սրբազանը ինչի է հղվում այդ երրորդ կողմին, եթե ինքն է որոշում կայացնողը։ Եթե որոշում կայացնողները այլոք են, ինչի չեն գալի բաց, ես ուզում եմ տենամ, թափանցիկություն են ուզում տենանք, իրանք ոնց են որոշում ու ինչ են որոշում։ Որտեղ զանգել մարդուն, ասել արի ցույցի, ամսի 12-ից առաջ զանգել մարդկանց, ասել եկեք ցույցի, այդ ցույցի ժամանակ բախումներ առնում, մարդիկ ծեծվում են, ջարդում են, արնալվիկ են ընում, ոչ ոք չի ուզում, չէ՞ վերջո գնա ծեծվի կամ այդ պայթուցիկների տակ մնա։ Հիմա դրանք ես չեմ հասկանում, երկու ձև կա այդ շարժման զարգացման, կամ հեղափոխական ուժային, ոնց որ 2098 թվին եղավ, ուժային կառույցները գնում են, ստիպում են դա հրաժարականա տալի, կամ երկարատև հեղափոխական ինչ-որ շարժում են ստեղծում 2088 թվի նման, 88 թվի նման կոմիտեթով ստեղծեն, ու տենց երկար, ոնց որ փետրվարից մինչև դեկտեմբեր, հետո ձերբակալվեցին, հետո նորից այդ շարժումը վերափոխվեց ՀՇ-ի, 2 տարի, տարի ու կես մինչև եկավ անկախության հռչակագիր, 91 թվի օգոստոս պիկներ,
անկախության հռչակագիր, այսինքն 88 թվի փետրվար, 89 թիվ, 90, 91, այսինքն 3.5 տարի հետո, 3.5 տարի հետո նորից շարժումը դարավ ինստիտուցիոնալ հրճակագիր ընդունեց։ Հա, բայց ուրիշ բան ենք մոռանում, ենք մոռանում ենք, որ նույնիսկ 88 թվականին մեր տարածքային ամբողջականության խնդիրը, չէ, մենք Հայաստան Սյունիք, այդ Արցախի խնդիր էր, որ ուզում էինք միանալ, միացնել։ Վիճակը հիմա օրհասական է, չէ, հիմա սա հասնում է Սյունիքն է հանձնելու արդեն, եւ 9-րդ կետը դա, եթե առաջին 8-ը արել է, 9-ն էլ սկսել է։ Ես ուրիշ բան եմ վախ, մտահոգությունս ինչ է, որ ուղիղ ասեմ, շիտակ ասեմ, որ սա, որպեսզի նաեւ հասկանալի լինի մեզ լսողներին, որ այս շարժումը իմ տպավորությամբ հերթական անգամ շոքին հանելու, հա, այդ բառը շոքին հանելու միջոց է, 96 ժամ, հետո գնում ենք վիկենդ, հետո հանդիպում ենք, ասեն ինչ որ։ Ես հասկանում եմ, որ բոլոր ազատագրական շարժումները ժամանակ են պահանջում, երբեք չես կարող ինչ որ ժամկետներ ասել, այս ինչ օրը պիտի հաղթենք, այդպես չի լինում, բայց կա իրավիճակ, եւ ես պիտի լսեմ, թե ինչ ես անում լավ։ Ենթադրենք վաղը Նիկոլին Ռուսաստանից ասեցին, լսի, թող դուրս արի, որտեղ մենք քեզ չենք կարող էլ պաշտպանել, գնա, վերում ենք Բագրատ Սրբազանին, ինչ որ պիտի լինի, եթե դա է որոշել։ Իսկ եթե որոշեն են, որ էլի պիտի մեզ համոզեն։ Բայց ոնց են որոշել։ Ես կարող է դա չեն որոշել, կարող է որոշել նա ասել, Բագրատ Սրբազան, դու գնում ես հիմա ճգնավորի կյանք ես վարում, անհետանում ես, Նիկոլ Փաշինյան, դու էլ գնում ես Ռաստով, հա, Դոնի Ռոստովում քեզ ասաբնյակ են առել, գնում ես այնտեղ ես ապրում, որտեղ քեզ կհոշոտեն քո ամբողջ արքունական այդ աներձակներով եւ այլն, բայց գալիս են, մենք վերում ենք Կարեն Կարապետյանին կամ Ռուբեն Վարդանյանին, մենք ունենք, դու մենք հիշել ու հիշում ենք, չէ՞, որ կամ Ալեն Սիմոնյանին, կամ Ալեն Սիմոնյանին չեն տա, չէ, Ալեն Սիմոնյանը, կամ Արադ Միրզոյանին, ոչ էլ նրան, չէ, նրանք շատ թքեցին աչքերին մարդկանց բան, այնպիսի մեկին, Արթուր, որին հեղինակություն պիտի սարքեն նախ, հետո պիտի զոհի կերպարը լինի, այսօր Իգոր Մուրադյանին համարում են մեծ հերոս, ես ուզում եմ հասկանալ, որ պահի հերոսությունը նկատի ունեն, եթե մենք չմոռանանք, որ 11 Ղարաբաղ կոմիտեի 11 հոգին գումարած 3, այդ թվում Մանուչարով, Իգոր Մուրադյան եւ մեկն էլ կար, 14 Սաֆարյան, 4 հոգի էին, 14 հոգի էին ձերբակալված Մոսկվայում։ Հա, մենք գիտենք այդ ինչպես է լինում, որ հետո մարդկանց սկսում են հերոսացնել, բոլորովին չեմ կասկածում ամեն մեկի ազնիվ մղումների մասին, բայց գիտենք, թե ինչպես կարելի է մարդկանց մշակել եւ հետո դարձնել իշխանություն։ Մենք դա տեսել ենք, մեր գլխին դա արել են։ Հիմա նույն բանը կարող են անել Ռուբեն Վարդանյան վերելով։ Կարևոր չի հետո ինչպես կլինի, բայց ես ուզում եմ, որպեսզի այս շարժման ղեկավարը ինձ ասի, այ ես վաղը եթե դառնամ հրաշքով, ինչ որ դառնամ, հատկապես որ Մոսկվայում, Արթուր, սա էլ չմոռանանք, սա շատ կարևոր գործոն է, եթե Ֆրանսիայի մեջ ազգային ժողովը, ենթադրենք, լուծարվում է, դա չի ազդում Հայաստանի ներքաղաքական խնդիրներին, սա հասկանում ենք, չէ, Ֆրանսիայում ազգային ժողովը լուծարվեց, իսկ Ռուսաստանում գեներալներ են ձերբակալում, ուղղակիորեն ազդում, այսինքն որ ասում ենք Բագրատ Սրբազանին չեն բերի, մենք չգիտենք ինչպիսի ուժեր են այնտեղ, որովհետև այնտեղից են ղեկավարվում, երբ ընդունում ենք այս ճշմարտությունը, այդ A plus B plus C-ն, երբ որ նշում ենք այդ ինչերն են, հետո բոլոր հավասարումները լուծվում են, էլի, բանաձևը գտնելուց հետո։ Հիմա այս բանաձևի դեպքում նույնիսկ երբ Բագրատ Սրբազանը գալիս է իշխանության, ինչ է անում, վերադարձնում է տվածը, կանխում է Չեղյալի համարում, որովհետև չենք լսել, չի ասել, Չեղյալի համարում 20 թվականի համաձայնագիրը, որ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, ինչ է անում եւ ինչպես եւ ում հետ, այս է ինձ անհանգստացնում։ Կարելի է ես ասեմ, օրինակ, ինչ հարցեր կուզենայի, որ իրանք այդ ծրագրում ունենային, որ ես իրանք կաջակցեմ։ Ես օրինակ կուզենայի լսեի այդ ծրագրում, ինչ են անելու իրանք փախստականների հարցը Արցախի, այդ մարդիկ վերադառնում են, թե չեն վերադառնում, դա առաջի կոնկրետ հարց։
Այդ մարդիկ եթե փախստականներ են, ուրեմն սահմանները բացեք, այդ մարդիկ աշխարհով մեկ սփռվեն։ Եթե փախստական չեն, Հայաստանի քաղաքացի են, ապա ինչու եք ստիպում իրանք անձնագրեր ստանան հիմա, եթե քաղաքացի են։ Համ ոչ փախստական են, ոչ քաղաքացի են, ինչ-որ խառը վիճակ։ Երկրորդ հարց. Տնտեսությունը Հայաստանի ո՞նց է զարգանալու։ Բացում եք դուք Մեղրիի ճանապարհը, բացում եք Թուրքիան կապվում է Ադրբեջանի հետ Մեղրիի ճանապարհով, թե ոչ։ Այդ եթե դա կապվում է, ուրեմն Իջևանով էլ պետքա ճանապարհը բացվի, Սիսիանով էլ բացվի, այսինքն կոմունիկացիաները Ադրբեջան արևելք արևմուտք, Ղարսի երկաթգիծը երևի պետքա բացվի։ Այդ ճանապարհները ինչ են կանում, տնտեսական այդ որոշումները կայացնում ենք, թե չէ։ Դա երկրորդ հարց։ Երրորդ հարց. Դուք կողմ եք, որ Ադրբեջանի փախստականները վերադառնան Հայաստան ըստ այդ ապրիլի նոյեմբերի 9-ի 10-ի այդ որոշման։ Փախստականները 350,000 իրանք արդեն ցուցակ ունեն։ Եթե նրանք ուզում են վերադառնան, դուք ցուցակ կազմելու եք 540,000 հայության, որ պիտի վերադառնա Ադրբեջան։ Սրբազանի շարժումը պետք է պատասխանի ինձ։ Ինչ անելու է։ Չորրորդ, մենք տեսնում ենք, որ նրանք արտաքին գործերի նախարարությունը, պաշտպանության նախարարությունը շատ ինտենսիվ քարոշչական աշխատանք են կատարում եւ երկրի ներսում, եւ ինֆորմացիոն տիրույթում, եւ դրսում միջազգային այդ հարթակներում։ Մեր այս երկու կառույցը ուղղակի մեռած են, թաղած չեն։ Վերակենդանացնելու եք դուք, ովքեր են լինելու ձեր դեսպանները։ Եթե նախկին Օսկանյանն է լինելու, այդ Նալբանդյանն է լինելու, որ արձագանքում էր, ասենք, 1 տարվա վաղեմության շատ ուշ էր արձագանքում բոլոր իրադարձություններին։ Ալեքսանդր Արզումանյանը, որը անընդհատ հարբած վիճակի մեջ է, օրինակ նա էլ լինելու է, թե չէ, իմանանք, չէ՞, որ Դանիայից բերելու է Իրան Երևան, նոր դեսպան նշանակեք, ասենք, արտաքին քաղաքականությունը ինչպես է կարելու Ռուսաստանի հետ։ Սանկցիաներից դուք պահպանելու եք սանկցիաները Ռուսաստանի նկատմամբ, թե շարունակելու եք շրջանցել, խաբել արևմուտքին, իբր թե մենք ու դա ներկայացնել որպես տնտեսական հարաբերությունների աճ Ռուսաստանի հետ։ Ոչ մի աճ իրանք չեն ապահովել, այդ սանկցիաների ուղղակի ուռճացված բանը ինքնըստինքյան սպեկուլյացիան աշխատում է բիզնեսը, այդ արտահանումները, մոբայլ, ծրագրեր, հեռախոսներ, հանք, չգիտեմ ինչ, ոսկի տանում բերում են Ռուսաստան, Հայաստան, Դուբայ, Ռուսաստան, Հայաստան, Եվրոպա, Ռուսաստան, Հայաստան, չգիտեմ, Վրաստան։ Ո՞նց է կանելու այդ։ Հինգերորդ, դու Ղարաբաղի ստատուսի հարց քննարկելու եք երբևիցե, թե համարում եք փակված։ Վեցերորդ, Թուրքիայի հետ հարաբերությունները դու կազմում եք այս խորհրդային միության սահմաններով, Մոսկվայի պայմանագրով եւ այլն, թե առաջին հանրապետության ու ազգերի լիգայի որոշումներին եք սկսում հղվել։ Ինչ եք անելու, հստակ պատասխան։ Չգիտեմ արդեն որ կետնա։ 7-րդ, կրթության հետ ինչ եք անելու, կրթության ոլորտը ո՞նց եք բարեփոխելու, որտեղ համաստանները փլուզված են։ Թուրքիան 19 տարվա մեջ, Թուրքիան 19 տարվա մեջ ստեղծել է 77 բարձրագույն ուսումնական հաստատություն, որից 27-ը միջազգային ռեյտինգ ունի։ Մենք 0։ Ռուսաստանում մենակ Լամանոսով մեկ էլ իտմուն է այդ ռեյտինգների մեջ, բայց Թուրքիան այտենց 27 համասան ունի։ Տենց էլ ինչ ես կուզենայի, որ իրանք անեն։ Կուսակցությունների մասին սահմանադրությունը եւ այլն, եւ այլն, սերժական սահմանադրությունը փոխելու եք, թե չեք փոխելու։ Մնալու է, որ կուսակցությունեն մենակ որոշելու էս երկրի ապագան, իրանց ոչ դեմոկրատական ներքին կառուցվածքով, ոնց են իրանք ցուցակները կազմում ընտրական, իրանց ներկուսակցական ցուցակները, որովհետեւ ամեն մեկը տարբեր ինչ-որ շահերով վերում խցկում են ընդդեմ երկրորդ տեղ, առաջի տեղ, երրորդ, այդ ո՞նց եք կազմում դուք ձեր ցուցակները, օրենքով կարելու եք սահմանեք, որ դա լինի բաց, թափանցիկ,
կուսակցությունն էլ լինի դեմոկրատական, որովհետև ինքը համարում է կուսակցությունը դեմոկրատական, բայց ներսում իրանք դիկտատուրա են։ Ու լրիվ փակ, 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 ոնց է կազում ձեր ավականների ցուցակը, ոնց է կազում ձեր պատգամավորների ցուցակը, այդ էլ իմ համար պարզ չի։ Հարկերը, ինչ եք անելու այս հարկերը, որ այսքան գույքահար կաճացրել եք, որ մարդիկ կենտրոնից փախտում են, ինչ եք անելու այդ եկամտային հարկը, որ մեր մոտ 20-23% է, իսկ կողքի հարևան պետություններում 10% է, ինչ եք անելու այդ ավելացված արժեքի հարկը, ինչ եք անելու այդ մաքսավճարները, որ լիմիտներով փակ է, Հայաստան չի կարում ապրանք գա, այդ ԵԱՏՄ-ի բարձր մաքսավճարները ազդում են և մեքենաների գների վրա, և ուտելիքի վրա, այսինքն մեր վերջի սպառողը, օրինակ ես, երեք չառաջորը գնացել եմ ուրեմն մի հատ կատնաշոր եմ առել, մի հատ թթվասեր, կատնաշոր, թթվասեր, մի հատ փոքր մատնաքաշ հաց եմ առել, երկու հատ հատիկով լավաշ եմ առել, այդ 4 ապրանք, տվել եմ 3700 դրամ, 3700, ես էլ չհավատացի, ասում, իրոք, այդքան է, կազում, հաշվեց, նորից հաշվեց, ասում, հա, բան չեմ առել, մի հատ թթված էր, մի հատ կա, այսինքն վերջի սպառողին գները ահավոր են ստեղ աճել, օրինակ այդ տուրիստները, որ գալիս են թեկուզ Ռուսաստանից էստեղ, ասում են ձեր մոտ շատ-շատ թանկ է, ամեն ինչը ձեր մոտ շատ թանկ է, ուտելիքը, էլ չեմ ասում բնակարանները կապված այդ ռելոկանտների, մեկ էլ փաստական է, մենք առաջի հանդիպման վաղ խոսել ենք այդ գների մասին, ոնց եք լուծելու ես մեր տնտեսական ես հարցերը։ Մյուսը, դուք համաձայն եք, որ իրոք եկեղեցում իրոք կան խնդիրներ, որոնք որ դուք պետք է մի քիչ բարեփոխեք։ Ես, հա, Բագրատ Սրբազանին հարգում ենք, եկեղեցուն սիրում ենք, հարգում ենք, գնում ենք եկեղեցի, բայց եկեղեցին վերափոխումներ ուզում անի, թե չանի, որ կաթողիկոսը վաղը մյուս օրը չգնա, կեղսված նախագահի կողքը կանգնի ու նրան օրհնի։ Ես չեմ ուզում, որ հայ առաքելական եկեղեցու սպասավորը, կաթողիկոսը գնա ու օրհնի կեղծված ընտրությունով ընտրված նախագահին։ Ես ուզում եմ, որ դա բացառվի։ Ես ուզում եմ, որ ինքը լինի բարոյականության վերջի չափանիշ։ Ի վերջո, մի անգամ ես սա չեմ ասել, բայց գրել եմ դրա մասին, երբ որ Բուլղարիայում ուրեմն դասընթացի է ես մասնակցում, Սոֆիայում, մայրաքաղաքում դասընթաց էր ծրագրավորման պրոցեսներին վերաբերող, այնտեղ ուրեմն Վառնայից, Վառնա քաղաքից, Բուլղարիայի մասնակից կար, կիներ, որ իմացա, որ ես Հայաստանից եմ, այդ կինը մոտեցավ, ասեց, գիտեք ինչ եմ ուզում պատմում, Վառնայում ասեց, շատ հայեր կան, ու ասեց, մեր մոտ Վառնայում ոնց որ հայ քահանաները համարվում են վերջին ատյանի դատավորներ, երբ որ ասում դու սպառում ես ներքին դատական համակարգը, վերաքննիչ դատարանները, որ արդարություն որևից է տեղ չես գտնում, ասում այդ բուլղարացները, ասում են, ուրեմն գնում եք հայ քահանայի մոտ, Բուլղարիա, ասում հայ քահանան համարվում է այդ արժեքների են, ոնց կարամ, ուղղակի բարձր հեղինակություն է, բարձր ատյան, ես տեխնիկական մարդ եմ, այտենց լավ խոսալ չեմ կարողանում, բարձր հեղինակության ուրեմն տեր մարդ, ինքը լուծումը տալիս է ինքը, բայց եթե դուք դրսում Բուլղարիայում մեր հայ քահանան ու տենց տարածված է այդ լուրը, որպես բուլղարացները տենց են վերաբերում հայ եկեղեցական։ Ֆրանսիայում այդպես չի, Ֆրանսիայում հայ քահանաները ամենասոսկալի տեսակն են, գրպանահատներն են դրանք, այստեղ նույն հերնակությունը պետք է վերափոխեք, այդ դրա մասն ենք խոսում, վերափոխել ուզում եք, ահա, այդ հարցը ես կտայի օրինակ Սրբազանին, էլ ինչ, հարևանների հետ հարաբերությունները, օրինակ Վրաստանի հետ հարաբերությունը, Ադրբեջանի հետ, ոնց եք տեսնում, որ մենք պետք է, այդ Էրեկ Նիկոլը, որ ցանկապատեր ընդեղ, այնց կտրող ցանկապատեր ցույց տալի, որպես մեծ ձեռբերում, սաղ աշխարհը հանում է սահմանները, սաղ աշխարհը բաց տնտեսության են գնում սահմանների, որ
արգելքներ չկան, մենք հիմա դրել ենք մի հատ 30-ական թվականների մի հատ փշալար Շալար. ու դա ներկայացնենք որպես 21-րդ դարի ձեռբերում, դա ձեռբերում չի։ Լավագույն լուծումը կներ, որ Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը չունենային տնտեսական խոչընդոտներ եւ մարդկանց, եւ աշխատուժի, եւ տուրիստների, որ սահմաններ չլինեին, այդ մարդիկ գնային փոխա, ոնց որ եղելա միջև այդ բանը, միջև ԽՍՀՄ-ը, ոնց որ եղավ նաեւ Բալթյան երկրների հետ, իսկ նրանք դուրս եկան Ռուսաստանից, հա, Սովետից, բայց միավորվեցին, չէ՞, միավորվեցին եւ այնտեղ եւս կային իմիջիալոս տարածքային խնդիրներ, բնականաբար Ստալինը չէր կարող, չէ՞, չխառնել, բայց չգիտես ինչու դա չվերա, բա ոնց, բացի դեմոգրաֆիա, այնտեղ ուղղակի սահմաններ, ինչ որ մեկի տարածքը, հա, լատիշները, լիտվացիներն ու լատիացիների մեջ ինչ որ խնդիր կար, ամենահարմար վիճակում Էստոնիան էր, բայց երկու երկրները կարողացան եւ ժողովուրդները եւ իհարկե մեր եւ Ադրբեջանի խնդիրը պայմանավորված է նաեւ, եւ սրա մասն էլ չմոռանանք, խոսենք Թուրքիայի եւ հայոց եղեռնի հետ կապված, չէ՞, մենք ադրբեջանցների նկատմամբ մեր վերաբերմունքը միայն Արցախի հետ պայմանավորված չի։ Այո։ Մենք ունենք վերջին հաշվով անցյալ օրը նախկին Միլպետ, հետո ազգային գործիչ, հիմա ազգայնական մեկը, անունը չեմ ուզում տալ, շատ էսպես վրթոված ասում էր, որ մենք չենք ասում ցեղասպանություն, մենք ասում ենք եղեռն։ Ես ուզում եմ սրա մասն էլ հիմա փոքրիկ ճշտում անել։ Ցեղասպանություն, այո, սա քաղաքական կամ քրեական տերմին է, բարեզրե, բայց իրենք հրեաները նույնիսկ հոլոկոստ չեն ասում, ասում են շոա։ Շոա, երբ հայերենից թարգմանած, նշանակում է աղետ։ Մենք ասում ենք եղեռն, որովհետև ցեղասպանությունը երեքից ավել, եթե ինչ-որ մեկին սպանում ես ազգային պատկանելությամբ եւ այն, դա ցեղասպանություն է։ Ուզում եմ ասել, որ այս ամեն ինչն էլ մի լսեք, սի հարգարժան ունկնդիրներ, հայոց եղեռնի հարց է, մենք մեր հայ դատը չենք պաշտպանում եւ մենք չենք պաշտպանել։ Ես ենթադրում եմ, որ Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ մեր փոխհարաբերությունները, քո ասածի նման երեք հանրապետությունները, հա, Ադրբեջան, Վրաստան, Հայաստան, կարող են գոնե նորմալ դրացիական նորմալ փոխհարաբերություններ վերածվել այն պահին կամ այն պահից, երբ հայ դատի խնդիրը չենք մոռանա, ինչ մոռանում է Նիկոլ Փաշինյանը, հայ դատի խնդիր չկա, հայոց ձեռնը ճանաչելու խնդիրը, մենք կարող ենք դրացի լինել ինչ-որ մեկի հետ, բայց նրանից չմոռանալ, չէ՞, որ ինքը մեզ պարտք է, դու շարունակում ես իր հետ զուրճխմել, բայց հիշում ես, ինքն էլ է հիշում, դու էլ ես հիշում պարտքի մասին, ուրեմն հիշեցնել ժամանակ առ ժամանակ, հետո արդեն Արցախը հանձնել ես, ճանաչել ես Ադրբեջան, հետո տալիս ես Կիրանցը, 4 գյուղ, հետո, հա, հետո Սյունիքն է գնում եւ այլն։ Ես էլի ուզում եմ հասկանալ քո հարցերի մեջ, որ ուզում ես այս շարժմանը դիմել, մտնում են արդյոք այդ հարցերը, հետո ինչ է անելու, ինչպես է վերադարձնելու տրվածը եւ ինչպես է ստեղծելու այդ փոխհարաբերությունները դրացներ հետ, այնպես որ մենք մնալով մեր նախարժանապատվությունը պահպանելու, չմոռանալով մեր հայ դատի խնդիրը, որովհետև այնինչ Նիկոլ Փաշինյանը արել է, ճիշտ է, որ աննախադեպ բան է սա։ Հետո ու ես ուզում եմ, որ ինքը շատ հստակ այդ ընդդիմության հարցը ազգային ժողովում, որ ուղերձ դարավ այդ իմպիչմենտը, դա ինքը ներկայացնի, որ դա խախտում էր, դա չէր պահանջել ցույցի։ Իրանք խափել են մեզ, այդ ընդդիմադիրները մեզ բոլորիս խափել են այդ ուղերձով, կամ ասի, որ իրենել են խափել, որովհետև ես այն տպավորությունն եմ, որ ինձ թվում է, որ իրենել են խափել, որովհետև տեսեք Արծվիկ Մինասյանը ինչ է ասում մանդատները դնելու մասին, որ մենք արդեն մի քանի անգամ խոսացել ենք, ինքը նախ սենց բան է ասել, որ թող ԿՊ-ն դնի մանդատները, մենք էլ կդնենք, բայց կա պայման, Փաշինյանը չի դառնալու վարչապետի, ժամանակակար պաշտոնակատար։ Տեսեք, այսինքն ինքը երկու նախապայման է դնում, որ ԿՊ-ն պետք է դնի մանդատը, Փաշինյանը պետք է դուրս գա, նոր մենք պետք է գնանք ընտրությունների։ Իսկ ինչի՞,
Գիտեք ինչի, որտեղ ինքը ասում անդրությունները կեղծվում են Հայաստանում, մենք համոզված ենք, որ եթե Նիկոլը մնում է իշխանության, նա կեղծելու անդրությունները, մենք ասում ենք չենք ընտրվելու։ Բայց ես շատ ուրախ եմ, որ դուք չեք ընտրվելու։ Ես շատ ուրախ եմ, որ ձեր Հայաստան խմբակցություններ, դաշնակցություններ պատիվ ունեմնել ոչ մեկը չանցնի պարլամենտ։ Իսկ դա, այսինքն մեր ամբողջ ժողովրդի կյանքի նպատակը այն է, որ Արծիվ Մինասյանը 10-րդ անգամ դառնա պատգամավոր։ Իսկ ինքը իր կյանքը ոչ պատգամավոր պատկերացնում է։ Եվ ինքը փաստորեն դնում է խորհրդարանի առջև կամ ժողովրդի առջև իր այդ հայտարարությունը, որ ես էլ լսեցի, գիտես, մի տեսակ մաքսիմում ծրագիր, մաքսիմում եւ ինքը ինչ որ պայքարեցիք ասում է, չապաղովեցիք մարտականակ, դրա համար մենք չենք կարողանում իմպիչմենտը կազմակերպենք։ Ինչ մարտականակ, այդ այն մարդիկ, ովքեր որ պիտի այդ իմպիչմենտը կարգավորեն, խորհրդարանում են, չէ՞ նստած։ Ես հիմա որպես, նայ, ես 2021 թվի ամռանը, որ կամ պիտի ԿՊ-ն քվեարկեն, կամ Հայաստան Դաշնքին, ես Հայաստան Դաշնքին եմ քվեարկել, որ իրանք գնան այդ Նիկոլին, որ ինքը չընտրվի։ Բայց եթե Նիկոլը ընտրվել է, դուք մանդատները հենց այդ վաղ, այդ առաջի օրը պիտի վայր դնեիք, է։ 3 տարի դուք ընդեղ ի՞նչ եք անում, ոչ օրենք եք ընդունել, ոչ մի հատ բան կարողացել եք անցկացնել, դուք այսօր ունեք ընդեղ փոխնախագահի տեղ, Ալեն Սիմոնյաննա, Ռուբինյաննա, մի հատ էլ դիմությաննա պաշտոն ընդեղ հասնում։ Իրանք ոչ մի մեկ մարդու չեն առաջադրում ընդեղ, որ ընտրվի, խիչ եք առաջադրում։ Երկրորդը, մարդու իրավունքների պաշտպանը հանձնաժողովի իրանցն է այդ պաշտոնը, էլի չեն առաջադրում, թափուրա։ Բայց քան որ ծեծում են, բան են անում, դուք առաջադրեք ձեր մարդու իրավունքների պաշտպանին, հանձնաժողովի նախագահը ձեր հաստիկն է, ինչի՞ չեք նշանակում։ Ինչպես ես բացատրում, Արթուր։ Իրանք չեն կարող եզրակացության գալ իրար մեջ, երևի ով դի դա։ Իսկ ինձ ուրիշ, ես ասում եմ, ես քանի որ շատ այսպես աղտոտված այն միտքը, ես ենթադրում եմ ուրիշ բան, ես ենթադրում եմ, որ ես ամբողջ, ես չգիտեմ Սրբազան Բագրատը մասնակցում է այս բանսարկություններին, թե չէ, որովհետև այն ինչ որ անում են անդիմություն ասված, սրանք ինտրիգներ են, չէ, բանսարկություններ են, որոնք սկսեցին ոչ թե ընտրվելուց հետո 21 թվականին, այլ նախընտրական շրջանում, որովհետև ինձ այնպես էր թվում, որ Հայաստանում չի հայտնվելու ինչ որ մի կուսակցություն կամ քաղաքական ուժ, որ գնա ընտրության մեկի հետ, որը, լսիր, մենք 4, ասում է, եկեք միացեք, որովհետև հանձնել է 4 տարի առաջ է ստորագրել, հիմա են խոսում համաձայնագրի մասին, Արթուր, այնպեսի տպավորություն է, որ այսօր 3 չէ առաջ օրը ստորագրվել է համաձայնագիրը, այսօր իրենք կարդացել ու վերջապես 4 տարի 21 թվին ինչու մասնակցեցին, ինչու ապահովեցին, որովհետև եթե չմասնակցեին, Նիկոլը ինքն իր հետ չէր քվյալ, այսինքն դժվարացնեին, կերպը կգտնեին Նիկոլին վերանշանակելու, բայց մի քիչ կդժվարացնեին իր վիճակը, հասկանում ես ինչ, այսինքն ուրիշ ինչ որ հավասարումներ պիտի տային, ավելի բարդ որ լուծվեր, եւ դրա համար ժամանակ էր պետք, եւ քշահայինք։ Հիմա ինձ թվում է, որ այս բոլոր բանսարկությունները, այլ ԿՊ-ն թող գնա, թող հրաժարվի, որ մենք հետո ենթադրում են, որ սրանք բոլոր են բանսարկություններն են, որոնց որ արվում են, որպեսզի ընկեր Նիկոլ Փաշինյանը վերջնականապես ի կատարածի, հա, վերջացնի իր տված խոստումները, հետո նրան կհանեն, հետո ով էլ գա, Արթուր, արդեն կարևոր չի անունը ինչ կլինի, այս սրան նման պիտի ասի նախկինները, մեզ էլի կցում են ինչ-որ կեղծ, շատ արհեստական խնդրի մեջ, հիշում ես, ասում են, եթե Նիկոլը չլինի, բայց ինչ Քոչարյանը չէ, Քոչարյան, ասում ես, մի ոպե, ինչու Քոչարյան, ինչու ես կարծում, որ միայն Քոչարյան ու Նիկոլ կա, արհեստական բևեռներ են, ինչ-որ անջատել են բևեռների արհեստական, ու խնդիրը արհեստականացում են, ես սրա վերջը չեմ տեսնում, ես ավելի վատատես եմ այս առումով, մտածում եմ, որ բացառված չի, որ Բագրատ Գալստանյանին պարզապես օգտագործում են, ես ուզում եմ լավ բան մտածել իր մասին, չեմ ուզում կարծել, որ ինքը մասնակցում է, մի բան էլ ասեմ, ես ուրեմն չգիտեմ, այդ YouTube-ով որ մի քանի վիդեո նայում ես, ինքը սկսում է առաջարկել այդ թեմաներով,
Բագրատ Սրբազան ուրեմն կենսագրությունը կար, կամ շողակատ հեռուստանկերությունով էր, կամ Պավուշի թեմի այդ ալիքով էր YouTube-յան, կենսագրություններ իրա, ոնց ա ինքը ինստիտուտ, սովորել, հետո գնացել, ոնց ա ինքը որոշել, որ դառնա հոգևորական, հետո իրա գործունեությունը Սևանի այդ դպրանոցում, ընդեղ Վազգենյան դպրոց կա, հետո Տավուշի որպես առաջնորդ, այդ բայց հետո ավելի շատ սկսեց վիդեոներ բերել, ու ես տեսա, որ մոտակա վերջի 7 տարին շատ մեծ հարցազրույցների շարք ա եղել իրա մասին, որ ես չեմ տեսել ուղղակի։ Իրա տուն են գնա, բանը չեն սպասում, չգիտեմ, Պետրոսի հետ ա ինքը խոսացել ՀՄԿ-ով, այդ նոր շարժման մասին, նոր հայրապետ, նոր կաթողիկոս շարժում կար 18-ին, խոսացել ա, հետո ՀՄԿ-ով են ալիք, չգիտեմ ինչ ան կար, ինքը հիմա ՀՄԿ-ում չի, դրա հետ ա հարցազրույցներ, շատ-շատ մեծ ինֆորմացիոն, գիշերային ինչ որ հանդիպում տենց կար են Բախտամյան, գիշերից հետո թե կեսօրից հետո տենց ինչ որ հաղորդում կար, կես գիշերից հետո, հա, շատ մեծ նախապատրաստական ոնց որ ճանաչելիության հարց ա լուծվել վերջի 7-8 տարում Բագրատ Սրբազանի մասին։ Սա ես Այսպիսի պատահականություններ լինում են, Արթուր։ Չգիտեմ։ Պատահականություն, օրինակ, մյուս թեմերի մասին ոնց որ չկա տենց բաներ։ Բաներ։ Շատ-շատ հաղորդումներ կա, թող ժողովուրդը նայի տենա։ Վերջի 7 տարում։ Բայց ես էլ ինչ եմ ուզում ասեմ, այդ շարժումը ուրեմն գնաց տուն Բաղրամյան պողոտայից, ոնց որ անսպասելի իրան գնացին, վրան ներխփեցին, նախ եթե կհիշեք 2011-12 թվականին ինչքան դժվար էր վրան խփելը, չէ՞, այո, ժառանգությունը, որ փորձում էր մի հատ վրան Ռաֆի Հովանեսյանին խփի Հացադուլի օրը, Հացադուլի համար են էլ, Հացադուլի համար չեն թողում, գալիս էր միպո, բանով, դատա, ոստիկանությունով քաշքշում են, չէ՞, շատ հանգիստ վրանները փրվեց Բաղրամյան փողոցի վրա, ու շատ հանգիստ հանվեց, ուրեմն այդ նոյեմբերի այդ 12-ից հետո, հունիսի այդ դեպքերից հետո ամբողջ քարոշչական լրատվական ու պատգամավորները ԿՊԱ-ական մեղադրում են Սրբազանին, որ ինքը դրդել ա, ինքը տարել ա ժողովրդին բախման, այսինքն իսկ դա քրեական հետապնդվող բան ա, ես արդեն համոզված եմ, որ իրան ձերբակալելու են ուղղակի։ Ճիշտ ես, դու նույնիսկ գրեցիր, կարծեմ։ Ես անգամ գրեցի, որ ամեն ինչը տանում ա նրան, որ Բագրատ Սրբազանը շատ շուտով ձերբակալելու է։ Դա էլ բացառված չի, հետո կազատեն։ Իրանք վրանները հավաքեցին ու կորան։ Շատ արագ, վրանները 96 ժամից հետո, բայց դու եթե համոզված չես, ինչ ես ընդհանրապես ժամ ասում, այդ 96 ժամի իմաստը ո՞րն ա, եթե դու համոզված չես ընդդիմության վրա, համոզված չես ԿՊԱ-ականների վրա, համոզված, ինչ եք ժողովրդին հուսախապանում, ես հետ եմ ուզում հարցնեմ, ինչ եք ժամկետ ասում, կարակ ժամկետ չասեք, լարվածություն են պահում, չէ, դրա մեջ կա իհարկե իրենց կարծիքով քաղաքական ակցիա է, ես այդ շատ լավ հասկանում եմ այդ իրենց տրամաբանությունը, չընդունելով այդ տրամաբանությունը, դու իրավունք չունես նախ խոստումներ, լավ կլինի ժողովուրդ, համեցեք, լավ կլինի, խոստումներ պետք չեն, ոչ մեկին, կարևոր որոշումներ ունենք, ուր են դրանք, ուր են, մենք երեկ ես ամբողջ հանրահավաքը, կարևոր բանը, իսկ երեկ ֆուտբոլային օր էր, Ֆրանսիան խաղում էր Ավստրիայի հետ, հա, Եվրոպայի առաջնությունը, դու պատկերացնում ես իմ ընտանիքի հոգեվիճակը, իսկ ես նստած հետևում էի, թե երբ պիտի այդ կարևոր լուրը ստանամ, մինչև որ հասավ նրան, որ զուռնա դհոր սկսեց նվագել, ու ես հասկացա, որ կարևոր չի։ Չէ, բայց ես մի հատ ուրիշ բան ասեմ, նայ, ընդդիմությունը
թեկուզ այդ անիմաստ ուղերձով գնացել մտել են ազգային ժողով։ Իրանք բոլորը ներկա են, 34 պատգամավոր, ուրեմն որ ներկա են։ Ուրեմն տրվում է 4 ժամ, որ եթե 4 ժամ քորում չապահովի, նիստը չի կայանում։ 4 ժամը 10-ից կես է դրանում։ 6-ից կես ուրեմն առաջի փորձնա, 10-ից կես ուրեմն ընդդիմությունը այդ առաջի փորձից հետո 6-ից կես։ Գնացել Տիգրան Աբրամյան, բան տարբեր լրատվականներով գնացել լայվ ինտերվյուներ են տալի։ Ազգային ժողովից գնացել են ընդդիմությունը։ Հա։ Դու պատկերացում ես։ Ես սպասում եի անգամ ասցի շատ հետաքրքիր սցենար կլինի, եթե ԿՊՀ-ականները 10-ից կես ցաղկան ու ասեն ցաղկան քվորումը լինի, ընդդիմադիրները չեն լինելու այդ պահին, դու պատկերացում ես։ Էդ կլիներ, եթե ԿՊՀ-ականները ինքնուրույն քաղաքական ուժ լինեին։ Ես ԿՊՀ-ականների տեղն էի, որ տենայ այդ լայվերը, որ սրանք արդեն լայվեր են տալի, այսինքն ԱԺ-ում ծրվել են, հա, ծրվել են։ Ծրվել են։ Շատ արագ կմոբիլիզացնեի, ԿՊՀ-ականները գային, ասեին, քվորումը կա, ինչ են քննարկում։ Մարտ չէ լինելու քվեարկել, խայտարակվելու են պրոստը։ ԿՊՆ ո՞նց չարեց այդ պահը, ես ուղղակի շատ հետաքրքիր բաներ էլի ԿՊՆ-ը։ Այս դրա համար եմ մտածում, որ այս ամեն ինչը Արթուր պայմանավորված է իմ ենթադրություններով։ Իմ ենթադրություններով այնուամենայնիվ ոչ թե արևմուտքի որոշումներն են, որովհետև այնտեղ մեկը կա Հայկ Նահապետյան, թե չգիտեմ ինչ, որ անդադ այդ Անժելան հրավիրում կողքը նստածում միասին հայում է։ Այո, բնում է եղել բանը։ Որը ասում է, որ ռազմական փորձագետ է։ Հա, եւ այդ ռազմական փորձագետը որպես մասնագետ ինձ բացատրում է, որ Միացյալ Նահանգները պատրաստվում են, ուրեմն Նիկոլին ենթա խոսքից հասկանում ես, որ այսքան Նիկոլը, այսքան Ամերիկայի Միացյալ Նահանգներ բութ Նիկոլ Փաշինյանն է, նույն բանն են պատրաստվում են հայ ժողովրդին կոտորել։ Ռազմական փորձագետը բացատրում է դա։ Այսքան վերջին հաշվով իմ տպավորությամբ Մոսկվայում փոփոխություններ են լինում, այնտեղ գիտես, որ կա ռազմական եկեղեցի, չէ՞, պաշտպանության նախարարության եկեղեցին կա Պուտինի, Շոյգուի, բանի սրբապատկերները իրենց դիմա դեմ արտակին իրենք են։ Կա RPC կոչվող այդ շատ իշխանական եկեղեցին, ռուսականի օրթոդոքս եկեղեցին, ռուսաստանի օրթոդոքս եկեղեցին Կիրիլով։ Ես ենթադրում եմ, որ գիտես, մտածված ինչ որ տանում են դեպի սրբազան, այնտեղ են ասում, ասում են Ուկրաինա դեմ պատերազմը, սրբազան պատերազմ։ Հիմա մենք սրբազան պայքար ենք սկսել, նմանությունները շատ են, Արթուր։ Մի բան էլ ասեմ, նայեն, այդ շարժման մասին, որ խոսում ենք, նախ երիտասարդներին չեն ներգրավում, որ իրանք տարբեր ակցիաներ անեն, իրանք հենց որոշումներ, մոբիլիզացնեն։ Ես ասեցի, երկու տարբերակ կա, կամ իրանք գնում են ուժային շտուրմ, հեղափոխություն 17 թվի, ոնց որ Ավրորան պետքա կրակի, չգիտեմ, կարող է Ավրորան մեր դեպքում լինի ատոմային կայանը։ Ատոմային կայանը որ կրակեց, Հրանտ Բագրատյանը ասում է, մենք ռումբ ունենք, այն Արծիվիկի գործընկեր մյուս դաշնակներ էր ասում, Հայաստանը ատոմային ռումբ ունի, կգցի Թուրքիայի վրա։ Չի, ասենք կարան բարձրանան, չգիտեմ, Արայի լեռից մի հատ սենց Կաթյուշան կրակի կամ Գրադը, ու իրանք բանեմ են, ինչ որ ուժային, բայց այդ չեն անում իրանք, չեն անելու, պարզա, ովքեր այդ սաղ քրեորեն հետապնդելի, սաղ պետք է ձերբակալվեն։ Դա զենք չունի ժողովուրդը, վերջին հաշվով դա առանց զենքի եւ առանց ինչ-որ ջոկատների չես կարող։ Այս sense ոստիկանությունը ամբողջ տենում ենք, անգամ ցույցի մասնակցելու համար խեղճերին տանում են շալվարներն են անում, այդ անում են քաշել նվաստացնելու ձեր։ Նվաստացնում են, հա։ Երկրորդ տարբերակը երկարատև, ասում եմ, Ղարաբաղյան շարժման նա 3 տարի գնան ինչ-որ շարժում։ Բայց երկիրն էլ հետնա գնում, Արթուր, բայց Հայաստանն էլ հետը հանձնում այդ երկարատևի մեջ։ Բայց կոմիտե էլ չեն ստեղծում իրանք, ուզում եմ ասեմ, ոչ են, ոչ են։ Հենց ինձ էլ է դա հետ աշխում, որտեւ ոչ երկարատև են ստեղծում, որ դրամաբանություն չունի, երկարատև ստեղծում ես որինչ, որ հաստնի, հա, 3 տարի եւս կարողանա, 3 տարի կոմիտե ես, լավ, կոմիտե կարողա գիտես լսենք ես։
ու ստեղծեն ինչ-որ կոմիտե։ Բարձի բանից, որ կա կոմիտե, այդ կոմիտեն 3 տարի կձերփակալվի, դուրս կգա ցույցեր կանի, բան, այդ ընթացքում երկիրը կգնա, բոլորովին կհանձնի Նիկոլը երկիրը, ինչ որ խոստացել է, կվերջացնի, հետո այսպես թե այնպես Հայաստանում 8-ից 10 տարի է, չէ՞ ամեն իշխանություն։ Կլրանա ժամկետը, կգնա, վերջ։ Դες ինչ, իշխանությունը պետք է այն շարժումները, որոնք լավ չեն մտածում, իրանց գործերի քայլերը, ժողովրդին տանում են արկածախնդրության, անորոշության, որևիցե քայլ չեն ասում, իշխանությունը իրավունք ունի ամբողջ պետական ռեպրեսիան իրանց վրա կիրառել։ Այո։ Կիրառում է հիմա։ Ու իրանք հիմա զարմանում են, դրել են, որ վաղ առաջին ձերբակալություններ են սկսել Մարտունիում, Գավառում, Վանաձորում, խոզարկություններ են անցկացվում անդամների տանը, հայկական GG ընկերության գրասենյակում եւ այլն։ Սրբազան շարժման Telegram ալիքն է գրում։ Բայց դուք պետք է իմանաք, որ դուք, բայց եթե դուք լավ չեք մտածում, ժողովրդին տարել եք բանի ու հիմա իրանք դուժում են, ծեծվում են, ջարդվում են, դրա պատասխանը ով է տալի։ Դրա պատասխանը գիտես ով է տալիս, Արթուր, հիմա։ Ուրեմն որ աչքս խփել են, գլուխը խփել են, նրա ձեռը տենց ա եղել։ Դուք պիտի զգուշացնեք, որ ժողովուրդ ջան, կարող է իրարվի սենց բաներ, պիտի ձեռք չտաք, կարող է իրանք այնտեղ արցունքաբեր գազ են ընդունում։ Ժողովրդին դուք չեք բացատրել արցունքաբեր գազի վախտ, որ պիտի թաց շորը լինի, որ պիտի խորը շունչ չքաշեն, որ պիտի աչքերը չբացեն, ընդհանրապես չեք նախապատրաստել ժողովրդին բախման։ Բայց այդ ժողովուրդը ինքը, Արթուր, տես, ես նորից գահրիս եմ, էլի մենք չենք հակառակվում իրար, մենք նույն բանն ենք ասում, պարզապես ես ուրիշ անկյունից եմ նայում երևույթին, նույն ժողովուրդը, որովհետև կրկնում եմ, ժողովուրդը նույնիսկ նույն մարդիկ, Արթուր, բառացիորեն նույն մարդիկ, 2008 թվականին տարածվեց նույնիսկ տեսագրություններ, բան, ձայնագրություններ Ալիք Արզումանյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջև զրույցը հայոյանքներով, բաներով, որ քշում են ժողովրդին այդ 10 զոհը, որ եղավ ֆրանսական դեսպանատան կողմերը, հա, որտեղ էր, որ քշեցին եւ եղավ 2008 թվականից միայն ես չեմ խոսում, ինչքան քանի անգամ երևի դու ես հիշեցրել, քանի անգամ հայրս, քանի անգամ ուրիշ մարդիկ, շատերն են հիշեցրել, որ այդ 2008 թվականի հանցակիցներից մեկը այդ երևույթի Ալիք Արզումանյանն ու Նիկոլ Փաշինյանն էին, որովհետև Արթուր, այդ նույն ժողովրդին ոչ մի կեր 18 թվականին այդ նույն ժողովրդին ասում էինք, դուք ում եք հիմա, հա, դուք այս սադրիչին դուք հիմա սատարում եք, դուք մոռացել եք, որ 10 տարի առաջ ձեզ տարավ կոտորելու։ Ուրեմն դա ասեցի, որ ինքը փախավ։ Ոչ Ալիկը կար, ոչ ինքը, ոչ մեկը չտուժեցին։ Ալիկը ասեց, որ ինքը KGB-ում բանում, նկուղներում իրեն ձերփակալել էին, գնաց ստուգիր։ Բայց հետո իրանք իրանց հարցազրույցներում ասացին, որ գնացել է Ալենի Զոքանչի մոտ է թաքնվել, այսինքն ինքը Հայաստանում էր, թե Վալենտինի Զոքանչի մոտ է թաքնվել, ինչ որ այդ երկուսից մեկի Զոքանչի մոտ ինքը պահկված էր տարուկես։ Բոլոր դեպքերում այդ նույն ժողովուրդը, չէ, ասեց, ես սատարում եմ Նիկոլ Փաշինյան, հիմա, այ հիմա, ուրեմն 2008 թվականից 26 տարի հետո, չէ, 16 տարի հետո ներողություն, հիմա հանկարծ Բագրատ Սրբազանը խոսում է այն մասին, որ 2000, ոչ միայն Բագրատ Սրբազանը, բոլոր այդ հայելի ամ, Սեյրանյան Սաթիկի 168-ը, չգիտեմ, տարբեր լրատվականներ հանկարծ հիշեցին, այսի բոլորը հանկարծ հիշում են 2008 թվականի սրա արածները։ Ես այս ժողովրդի հիշողության նաև վրա եմ մի քիչ։ Դե մենք դրա հետ խոսացել ենք դրա մասին, հա։ Այդ հիշողությունը 3-4, մաքսիմում 7 տարի չեն հիշում։ Հիմա նույն ձևով չեն ուզում, օրինակ հիմա մարդիկ կան ինձ զանգում են, ասում են, բայց դու Նիկոլին ուզում ես, ասում ես, չէ, ինձ համար միևնույնն է վերջին հաշվով, բայց իհարկե չես ուզում Նիկոլ, եւ ես երբեք Նիկոլ չեմ։ Ինձ գիտես ինչ են ասում, ասում են, բայց ձայնագրություններ կան, գրառումներ կան, որտեղ դու գրել ես։ Հա։ Կամ որտեղ հայրդ գրել է, որ Նիկոլի կողնակից, ասում ես, բացատրեն, այդպիսի բան չի կարող լինել։ Բացառված է, սխալ ես ըմբռնել, սխալ ես հասկացել։ Ես կարող եմ զորացնել շարժմանը,
Այդ մարդկանց կարող եմ զորացնել, բայց ոչ առաջնորդին, որի նկատմամբ։ Գիտի, մենք հիմա որ այսքան քննարկում ենք այդ շարժումը, մենք չենք քննարկում, որ իրան փախարակեն։ Իհարկե։ Ուզում ենք օգնենք, ասում ենք մարդկանց ներգրավեք այդ գործողությունների մեջ, մարդկանց ներգրավեք խմբերի մեջ, թող brainstorm անեն, ծրագրերը ստեղծեն, կոմիտեներ ստեղծեք, հզորացրեք, տարածքային կառույցներ ստեղծեք։ Ինքը երեք ասեց, որ ստեղծելա։ Չկարա, չլավեք արկեստրա։ Ինքը դառնալա չլավեք արկեստրա։ Բայց ինքը երեք իր բանի, այսպես հանրահավաքի ժամանակ ասեց, որ մեծ թվով երիտասարդներ են իր հետ համագործակցում, շարժմանը համագործակցում, մասնագետների հետ շարունակում են հանդիպումներ եւ այն։ Ես ուզում եմ այ ճիշտ ես ասում, այ ովքեր են այդ մասնագետները, ովքեր են այդ երիտասարդը, երիտասարդ 40 տարեկանին ես համարում երիտասարդ, ինձ համար երիտասարդ 18 տարեկանից մինչև 25-30 տարեկան։ Նայեք, իրանք այդ ցուցարարներին պետքա կոնսուլտացիաներ անեն, ասենք բախումների վաղ ինչեր կարողա լինի, թեժ գծերը պետք է ասեն, դե այդ ասում են, որ այսինքն եթե օգնություն կա իրավաբանական, թեժ գծեր ասեն։ Օրինակ, ինչքանով էր ճիշտ, տեսեք, ցույցից առաջ, ամսի 12-ի ցույցից առաջ, իրանց Telegram ալիքը ցույցից մի ժամ առաջ հայտարարություն է տալի, որ պատկան մարմիններին խնդրում ենք, որ շտապ օգնության մեքենաներ ապահովեն տարածքում։ Ես հիմա ասենք ուզում եմ գնամ ցույցի, մեկ էլ տեսնեմ Telegram ալիքում գրում է, որ շտապ օգնություններ կան, չէ՞, այնտեղ ովքեր շոկ է, մարդիկ կարող է ուշաթափն են, կարող է վատանան, անցյալ անգամ համարյա մեքենա չկար, այս անգամ մի քիչ շատ մեքենա բերեք։ Տրամաբանող մարդը, տենց հայտարարությունից հետո կգնա միտինգի, միանգամից հասկանում է, չէ՞, որ կարող է բախում լինի, սկորի պոմուշա կանչում ընդդեմ։ Լավ, եթե դուք տենց բան չեք ուզում ասեիք, ինչի եք ասել, լավ, միթե իրանք չեն հասկանում այդքանը, որ մարդկանց վախացնում են դրանով։ Իսկ գուցե սա էլի մենք կրկնում ենք, մենք ոչ սրբազան ենք փախարակում, ոչ էլ նրան ժամանակից շուտ հերոսացնում ենք, դրա համար ասեմ, ես իմ կարծիքը ասեմ, ինձ թվում է, նորից եմ կրկնում, որ ինչպես Նիկոլ Փաշինյանի շարժումն էր, այսպես նախապես կազմակերպված եւ որոշված, ավարտնել սցենարը ամբողջովին գրված էր, այդպես էլ է շարժումը, որովհետեւ ես նույնիսկ նկատի ունենալով արևմուտքի անունները կարող եմ ասել միջայլոցի տարբերություն արևմտամետների Հայաստանյան, որոնք ասում են, օրինակ, տարբեր սենատորների հետ են հանդիպել, տարբեր, չգիտեմ ինչերի հետ անուն չեն տալիս, ես կարող եմ ասել Լորան Լաֆոն, վերակուտական սենատոր, ես կարող եմ ասել արտաքին գործերի նախարարության նախկին բաժնիվարիչ, որը հիմա Աշխաբադում դեսպան է, Դելաուս, նրանց հետ զրույցների ես վերջերս, բոլորովին վերջերս, զրույցների ժամանակ Նիկոլի համաձայնագիրը, այսինքն 3 տարի առաջվանից սկսած զրույցներ են դրանք։ Եվ էլի ենթադրենք Ֆիգարո մագազինի խմբագիրներից եւ լրագրողներից հանդիպումների ժամանակ բոլորը այդ հարցն էին տալիս, թե ինչպես է հայ ժողովուրդը հանդուրժում այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը իրենց իբրև ընտրյալ, ուրեմն պարտությունից հետո նախ մնաց իշխանություն, որը գրեթե բացառված բան է, գիտես, միջնադարից սկսած իշխանը կամ կալվածատերը կամ թագավորը պարտությունից հետո կամ արքունիկի մեջ են իրեն ուտում, կամ թշնամին պիտի վերցնի գերավարի եւ այլն, մնաց իշխանություն եւ ժողովուրդը չնդվզեց Ղարաբաղը, հենց Արցախը Ադրբեջանին ճանաչելուց հետո, Ադրբեջան ճանաչելուց, ինչպես եղավ, որ ժողովուրդը չի ընդվզում, ինչ է կատարվում։ Ես ենթադրում եմ, որ այս հարցադրումներով հավանաբար Մոսկվան եւս այս հարցադրումները իրենք իրենց տալիս են, թե այսպես ասած քաղ տեխնոլոգները ինչպես արդարացնեն այս ամբողջ վիճակը, ինչ անեն, ուրեմն շոկին դուրս տալու համար, ում ենք բերում, որպեսզի հեղինակությունը կորը, որտեղ նախկիններ, ներկաներ, չես, բաժանումն էլ եղավ, բերում ենք սրբազան հոգևորական։ Այս հատվածը ավարտենք, անցնենք երրորդին, մի քիչ տնտեսության մասին էլ խոսես։
Կարանք ճիշտ ասած կարճ խոսանք, որ երրորդ մաս չանենք, էլի։ Խնդրեմ։ Ինչ թեմա մնաց մեր մոտ։ Նախ անցյալ շաբաթ պաստորեն արևմուտքը 300 կետերից բաղկացած նոր սանկցիոն փաթեթ սահմանեց Ռուսաստանի դեմ, որը ի տարբերություն նախորդների վերաբերում էր նաև Մոսկվայի ֆոնդային բորսային, և այդտեղ արգելք դրվեց իրանց պրոցեսինգային կենտրոնը, որ դոլարը և եվրոյի վաճառք չի կատարելու Մոսկվայի բորսան։ Դա նշանակում է, որ բանկերը ու կազմակերպությունները, որոնք մասնակցում են բորսայում արտարժույթ էին առնում վաճառում, հիմա դա չեն կարողանալու անել, ու արտարժույթի փոխարժեքը որոշվել է զուտ բանկերի միջոցով, իրենք բանկերն են որոշելու, ու կենտրոնական բանկը։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ ռուբլին դառնում է քիչ ավելի փոխարկելի արժույթ, մոտենում ենք ոնց որ Սովետ Միության ժամանակներին, երբ որ կար փոխարժեք 0.53 կամ 0.61 ռուբլի, կոպեկ 1 ռուբլի, դոլարը, բայց դու ոչ մի տեղից չէիր կարա դոլար առնել։ Այդ հայտարարությունից հետո ուրեմն շատ հետաքրքիր փոփոխություն, շատ անսպասելի ուրեմն սանկցիաները այդ արժույթի վերաբերյալ, Բորսան հայտարարեց, որ ամսի 13-ից մենք դադարեցնում ենք արգու վաճառքը։ Անմիջապես ուրեմն փոխանակման կետերի մոտ հերթեր Ռուսաստանում, ու դա միանգամից արձագանքվեց Հայաստանի վրա։ Ռուսական ռուբլի արգը 4.31 էր, միանգամից հաջորդ օրը ընկավ 2, 4.31-ից ընկավ 2 դրամ մի ռուբլու համար, բայց վաճառքը չեն փոխել, մարժան մեծացավ, մարժան մեծացավ։ Դա պահպանվեց մոտ մի կես օր, ժամը 2-ից հետո Ամերիկայի այդ սանկցիոն կենտրոնը հայտարարեց, որ դա հետաձգում են դրա կիրառումը մինչև օգոստոս, փոխարժեքը նորից եկավ 4.31, վերականգնվեց, բայց հունիս, հուլիս, օգոստոս, 2 ամսից նույն իրավիճակը լինելու է։ Այս ստեղ 2 ճանապարհ կա, կամ Հայաստանում պետք է ռուսականի փոխարժեքը ընկնի, որպեսզի դոլարի փոխարժեքը պահվի, կամ թե դոլարի կուրսը բարձրացնեն, դեպքում Հայաստանցին են դուժելու ի հաշիվ ռուսների, եթե փոխեն, ստեղ 2 տարբերակ կա, կամ կարող են ենել անեն, ենել մի քիչ փոխարժեքը բարձրացնեն ԱՄՆ դոլարի դրամի նկատմամբ, ու ռուսականներ մի քիչ ցածրացնեն, այսինքն 50-50։ Սա շատ վատ հետևանքներ ունելու է, մեր մոտ գնաճերա գալու, իրանց մոտից ու մարժան է շատանալու, ովքեր վերադիր ծախսերն են շատանալու, արքյու վաճարքի միջև այդ սահմանաչափը աճելու է, ու ահագին բանկեր փոխանակման կետեր դա ցույց տվեցին, ուղղակի այս բանը հիմա մի քիչ հետաձգվել է, մինչև օգոստոս, բայց այդ սանկցիաների մեջ մի հատ էլ հետաքրքիր բան կա, որ այն պետությունները, որոնք որ օգնում են շրջանցել ինձ սանկցիաները, իսկ այդ պետությունների մեջ պարզ է, որ Հայաստանն է, Վրաստանը, Ղազախստանը, որոնք որ օգնում են Ռուսաստանին շրջանցել, ու այդ աճը, որ 20%-ից թռել է 40%-ա մեր մոտ հիմա Ռուսաստանի հետ ծավալները տնտեսության արտահանման, աճել են 2 անգամ, նրանք ներկայացնում են, որ մեր հարաբերությունները նյութենական, տնտեսական խորացել են, ընդլայնվել են, լավացել են, ԵԱՏՄ-ն շատ փայլուն աշխատում է, էլ չեն ասում, որ սա ուղղակի սպեկուլյացիա է, ոչ մի ԵԱՏՄ-ն չի աշխատում։ Այդ ծավալները, որ աճել են, որևիցե բան ԵԱՏՄ-ի հետ կապ չունի, սա ուղղակի սանկցիաների հետևանք է, ու թող իրանք մարդկանց հիմարի տեղ չդնեն։ Իսկ Հայաստանի դեմ սանկցիաները, որովհետև դա չի կարող, չէ, աննշան անցնել, հո վերջինաշուվ արևմուտքը։ Հիմա Հայաստանի դեմ սանկցիաները պատժամիջոցները իրանք մտցրել են նաև տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցներ, հարթակների արգելք են բերել ռուսների համար, այդ օրինակ ERP համակարգեր կան, Enterprise Resource Planning, որ
հիմնարկները աշխատում են դրանով, այդ իրանց ձեռնարկությունների համակարգերն են, իրանց ինքնարժեքն են հաշվում, արտադրանքն են թողարկում այդ ծրագրերով, օրինակ SAP-ի, որևիցե նոր թարմացում, որևիցե լիցենզիա սաղ արգելվելա Ռուսաստանի համար։ Դրանք հիմա փորձելու են էլի գան Հայաստանի վզին նստեն, իրանց այդ կեղծ ֆիրմաները ստեղծեն էլի գան, իբր թե ամերիկյան ֆիրմաներ են, շվեյցարական ֆիրմաներ են, բայց դեն մեծ սաղ ռուսներ են դրանց հետևում կանգնած, բայց կա ուղղակի մի հատ շվեյցարացի դնեն, որը որ մի 150 ֆիրմայում տնորեն է, որ դրա նայում ես այդ իրանց բանը, մի 150 տեղ այդ մարդը տնորեն է, այդ թվում այդ կեղծ այդ ֆիրմաները։ Հա, արհեստական ինչ-որ մեկին։ Արհեստական ստեղծված, որպեսի այդ տնտեսական բանը գնաց, այսինքն այդ խորանալու է ադրամիջոցները Հայաստանի դեմ։ Երկրորդ բանը, որ Եվրոպամետ ուժեր ասեցին, ուրեմն Հայաստանում կան արտախորհրդարանական մարդ կուսակցություններ, 4 հատ այդպես մարդ կուսակցություն կա, այդ մարդկանց 1.5 մարդով էլ գիտեմ։ Մարդ կուսակցություններ են, որոնց թե ինչն է դրանց եվրոպական, ես չգիտեմ, որովհետև մեկը նախկին մարքսիզմ-լենինիզմի դասախոս է, այն մյուսը բանակից խուսափած, դատված տղայա, այն մյուսը ռուսական առոգանությամբ խոսացող մեկն է, որ որևիցե հայկականություն մեջ չկա, եվրոպամետություն, ինքը ասենք, եթե ինքը ներ Եդինը Ռուսիայի ներկայացուցիչ, շատ կար, ես համոզված եմ, իրանք կարա տանել են ռուսերեն խոսում։ Եթե մենք նույն մարդուն նկատի ունենք, նա ընդհանրապես հայերենի նկատմամբ գարշանք ունի։ Հա, իսկ չորրորդ ովը, հա, չորրորդ, չորրորդն էլ դե սպարապետի եղբայրներ, որը մի պահ ռուսամոլ էր, հիմա դարձել է ռուսատյաց, չգիտեմ որ կետից սկսած ինքը տենց փոխվեց, այս չորսը ես ինչն եմ ուզում ասեմ, ուրեմն տեսեք ինչա կատարվեց, սրանք առաջարկել են, որ Հայաստանը անցկացնի հանրաքվե Եվրամիությանը միանալու առաջարկում, միանալու հարցով, որոշել են 100 օր, 4 ամիս մաքսիմում, որ պետք է հանրաքվե անցկացնի, ազգային ժողովի ուրեմն արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, սրանց հրավիրում է միանգամից արտահերթ նիստ են կազմակերպում, այս ներկայացնեն, հրավիրում են, որ ներկայացրեք ձեր առաջարկը, միանգամից լսում են, ուրեմն միանգամից որոշում են կայացնում, շատ կարճ է, 20 րոպեանոց նիստ են անում, որոշում են կայացնում, որ ազգային ժողովի պարլամենտական լսումներ կազմակերպել բոլոր շահագրգիռ քաղաքացիական խմբերը, կուսակցությունները, մարդիկ, պրոֆեսիոնալները այդ ոլորտի գան, ազգային ժողովում լսումներ ունի, որ բրեյնշտորմ անեն այդ հարցը, պլյուսերը, մինուսները, որ արագացված գնա հանրաքվե։ Ես այդ արտաքին հարաբերությունների նիստը լսեցի, ես ինչքան հասկանում եմ, իրանք տանելու են այդ հանրաքվեին, կզբաղեցնեն ժողովրդին այս 3-4 ամիսը, որևիցե բան չտվող հանրաքվե է, ոչ մի բան, որովհետև դու կարաս հանրաքվեն անես, Եվրոպան ընդհանրապես քեզ կարող անդեղ չի սպասում, հանրաքվե դու կարաս անես, միանաս Մարսին, Մարսին միանալու էր, Եվրոպան չի էլ ուզեն, Եվրոպան անգամ միջև հիմա վիզաները ձեր համար չի ազատականացնում, Եվրոպան նույնիսկ Ուկրաինային չի մտցնում Եվրոպականություն։ Իդեպ ոչ թե պատերազմի պատճառով, Արթուր։ Մինչև պատերազմը 2008-ին, եթե հիշում ենք, 2008-ից նրանք ստորագրել են Եվրոպականության հետ ասոցացման համաձայնագիրը եւ Վրաստանը, եւ Ուկրաինան, եւ Մոլդովան։ Նրանցից 3-ից ոչ մեկը նկատի ունենալով տեղի դեմոկրատական իրավիճակը, կոռուպցիոն, քաղաքականության մեջ կոռուպցիան եւ այլն։ Բաներ կան, որ այդպես ես չեմ քեզ ասեցի, թե չէ, որ Բուլղարիան, որ 2007 թվականից դարձել է Եվրոպական Միության անդամակից երկիր, բայց Եվրոն այնտեղ որպես ինչպես են արժե, այո, մնում է, կարծեմ այս տարվա 24 թվականի, չգիտեմ ամսի քանիսից, չեմ հիշում որ ամսից, միայն Եվրոն կարող է աշխատել Բուլղարիայում։ Ուզում եմ ասել, որ նույնիսկ
այն երկրները, ովքեր թե իրենց աշխարհագրական դիրքով, թե հա իրենց դեմոկրատական վիճակով ավելի բաց են նրանց, այդպես չի, որ դու չենք սպասում, երբ դու կուզես, դու պիտի նաև համապատասխանես մեր պահանջներին։ Ինձ թվում է ուրիշ բան, Արթուր, ինձ թվում է, որ նախ ժողովուրդը հիմա սոսկալի տրամադրված է արևմուտքի դեմ, որովհետև տես գալիս են արևմուտքից դաշնակներ եւ այլն, ու ասում են, չէ, Ֆրանսիան ձեզ չի օգնի, բան, փաստորեն կեղծ սուտեր են։ Հետո ես մտածում եմ, ինչի են անում այդ հանրաքվեն, ըստ քեզ։ Ժամանակ, ասացի, ինչ որ մենք երկու ժամ խոսում ենք, որ ժամանակ պիտի շահեն։ Վերջում պիտի ժողովրդի 50% կարող է, որտեղ արդյունքն էլ մենք այդ հանրաքվեի իրական արդյունքը մենք երբեք չենք իմանա։ Դա էլ կկեղծեն, ինչպես սահմանալ։ Հետո երկրորդ խնդիրը, եթե Վազգեն Սարգսյանի եղբայրը հիմա Եվրոպա մետ է դարձել, ենթադրենք, գիտես, այդպես չի, հնարավոր չի, քաղաքականության մեջ 13 թվականին Սերժ Սարգսյանը գնաց ստորագրեց ԵԱՏՄ անդամակցելու պայմանագրին, չէ՞, կողքն էին, չէ՞, այդ նույն մարդիկ Սերժ Սարգսյանի կողքին էին, 11 տարի հետո ինչ փոխվեց, որ դուք հիմա, այսինքն էլի սա էլ է, չէ՞, կեղծիկ, մենք քո հասկանում ենք, որ Վազգեն Սարգսյան եղբորը ձեռնտու չի եվրոպական բարքեր, որի մեջ մտնում է քրեական օրենքներ, մտնում են քաղաքական, ինչ որ ինձ թվում է, իրանք ուզում են դա անեն ու ժողովրդը չքվյարկի, որպեսզի լրիվ արժե զրկեն ու դրանով հիմնավորեն Ռուսաստան-Բելարուս մուտքը։ Իրանք Եվրոպա մտնելու ոչը ընդունելու են որպես հիմք, որ արդեն գնան են, Ռուբեն Վարդանյանի ասած, այդ Ղազա Տաթարստանի ուղությամբ գնան, որտեղ որևիցե դու Եվրոպա գնում ես, երբ որ ժողովրդիդ նախապատրաստում ես, երբ որ ժողովրդդ գնում է Եվրոպան տենում է, երբ որ աշխարհը հայացքը այդ մարդկանց գնում է, երբ որ դու 20-ը, այսինքն 100 տարի մարդկանց վախացնում ես, որտեղ գեր են, այնտեղ փչացածություն է, այնտեղ այլասերվածություն է, այնտեղ գլոբալիզմ է, այնտեղ արժեքներ չկա, որևիցե չկա, մարդկություն չկա, այնտեղ ծերանոցներում, չգիտեմ, մարդիկ միայնակ ներվում են, ընտանիք չկա ընդհանրապես, կրթություն չկա, սաղ բացասական կերպով ներկայացնում ես ու արագացված դնում ես հանրաքվեի։ Լսի, նախ մի հատ վիզաներդ բաց, թող գնան տեսնեն, թող գնան տեսնեն, երկրորդը կրթությունդ բաց, ինտեգրի եվրոպական կրթության, ասում եմ, իրանց լավագույն պրակտիկաները բեր կրթական համակարգ, որևից է բան չարած, սրանք տանում են ուղակի, ոնց որ իրանց կուսակցությունները որևից է ձև է ժողովրդին չհիմնավորեցին ինչ է Եվրոպան, եվրոպական այդ կուսակցությունները զուտ, ես միշտ համարել եմ, որ իրանք ուղակի այն որ ճանջերը գնում են, կտնում են լիպուչկա թղթերին ու սատկում են, չէ, այդ ստեղի այդ Եվրոպա մետ կուսակցությունները տենց դեր են տարել այս գաղութային հասարակությունում, որեն մարդիկ մի գուցե որ հանգարց գնան այդ ուտը ուտեն, որ մենք Եվրոպա մետ են, տանեն այդ մարդկանց գլուխը ուտեն ուղակի, որևից է, սրանք չունեն եվրոպական ոչ մի գաղափար, իրանք դրա մեջ իհարկե մեծ հանցանք ունի նաև այսպես ասած սփյուռքը, գիտես ինչու եմ ասում դա, որովհետև շատ նշանավոր, չգիտեմ ինչով են նշանավոր, բայց երբ ինչ-որ գրառում են անում, իմիջիալուց այդ գրառումներն էլ ինքնուրույն մտքեր չեն, ուղղակի Թումանյանից ինչ-որ մի, չգիտեմ, նամակ են տեղադրում, կամ այնպես հեղինակություն, Facebook-յան հեղինակություն ունեցող մարդկանցից, ոմանք ապրում են իմ հարևանությամբ, նույն քաղաքի, նույն շենքի մեջ, Արթուր, նույն շենքի մեջ, այդ տիկինը, օրինակ, այդ տիկինը, որին նկատի ունեմ, կարևոր չի անունը, ունի 3 թոր, մեծ թորը հրաշալի ուսում է ստանում, հա, երկու մյուս թորնիկները նույնպես լավ ուսում են ստանում, լավ երեխաներ են, բայց այս կնոջ մտքով չգիտես ինչու, սրանից երևի մի 5-6 տարի առաջ անցավ գրել Facebook-ում, որ իր թորնիկները դպրոցական էին դեռ, որ երեխայի այս Ֆրանսիան շատ, հա, շատ բան, ամեն ինչ շատ լավ, բայց
երեխա այդ առավոտյան դպրոցես ուղարկում եւ դու չգիտես թե երեկոյան ինքը հոմոսեքսուալ դառած տուն կգա թե նորմալ մարդ նախ ես այդ տիկնոջը արջի լինում հարցնել թե քո երեք թորներից ո՞ր մեկը դարձավ հոմոսեքսուալ իմ ինչ ես տեսնում եմ դու աչքդ տեսնում ես դու հասկանում ես ոչ մեկը ոչ մեկը չի դարձել երկրորդ հոմոսեքսուալ տուն կգա թե նորմալ այսպիսի արտահայտություն չի կարելի մարդասիրական արևմուտքի մեջ որովհետև հոմոսեքսուալը աննորմալը չի դա էլ այսինքն մեր հանդուրժողականությունը հետերոսեքսուալների չի կայանում նրանում որ այո վարակի հիվանդություն չի հոմոսեքսուալությունը հիվանդություն չի բոլորովին եւ աննորմալ չի սա նախասին լսիր մարդը ծնվում է այդպես դու նրան չես սպանում եւ նրան քաղաքական ինչպես ինչպես Փարաջանովին արեցին հենց որ ուզում էին քաղաքական պատիժ հա որպես մարդուն վերածնել ինչ էին ասում մեղադրում էին արվամոլության մեջ Փարաջանովին այդ հոտվածով են նստած այդ հոտվածով են նստած բայց մենք գիտենք որ դրա համար չէր այլ իր ազատ մտածողություն ես թե ինձ այսպիսի նախապատրաստական ոչ բավարար քայլերի արագայում ես համարում եմ այդ հանրաքվեն ուղակի տապալել ես համարում եմ որ դա ուղակի կլինի իօկուտ ռուսաստան բելարուս միության ես համարում եմ որ դա ամենա հիմար ժամանակ են իրանք ընտրել որովհետև աշտանը վրաստանը դեռ չի ընտրել պարլամենտ չենք հասկանում վրաստանը ինչա կատարվում վրաստանը որովհետև արդեն համատեղ բանակցություններ է գնում ռուսաստանի հետ աբխազիան Օսեցիան ու Ռուսաստանը իմիջայլոց Օսեցիայի ու Աբխազիայի անունից Վրաստանին ասելա որ նրանք պատրաստ են ձեր հետ խոսալ։ Ես էտել է այդ արխիվ վրացներին իր կողմա քաշում վերադարձնելով իր տարածքները։ Հայաստանը ինքնակամ գնում մտնում այդ Բելարուս Ռուսաստան պայմանը նա է որ պիտի տաս դրանից հետո։ Դա էլ է հետաքրքիր։ Դրա համար այդ Գալուզինի հոդված այսօր ինքը հոդված է հրապարակել արտաքին գործերի կայքում Կոմսոմոլսկայա պրավդա թերթը հրապարակել են Ռուսաստանի հետ հոդված բանում ծայրից ծայր Հայաստանին վերաբերող մասը մի խայտառակ մաս է որ ինքը որ Զբալնոյ Գալավի նա զդարովու այդ տարբերակն է մեղադրում է մեզ ամեն ինչի մեջ որ ես ասում եմ այդ եվրոպական միության այդ հանրաքվեն ամերիկայում է ընտրություններ այդ ժամանակ ընելու Վրաստանում, Ադրբեջանի մեջլիսի ընտրություններ անում։ Դու գնում ես ամբողջ քթալի նման, երբ որ արդեն սաղ Եվրոպայից հետ են գնում Ռուսաստան, օրինակ նույն Վրաստանը գնում է հիմա Ռուսաստան։ Իրանց քաղաքական էլիտան հետա որոշել, այդ օլիգարխը հետա որոշել։ Բայց այնտեղ մի ուրիշ խնդրեմ ունեն վրացների տարբերություն մեզ, այնտեղ կա Սալոմե Զուրաբիշվիլին։ Որը դրան դեմ է, այսինքն կա նախագա, ամեն դեպքում ինչ որ հիմնարկեկներ աշխատում են, հա, պրեզիդենտը դեմ է, բայց իրենք կարում են ոնց որ այդ հա շրջանցեն իրավորը։ Բայց ժողովուրդն էլ միամիտ չի, այնտեղ մի քիչ տարբերվում ենք էլի Արթուր։ Այդ վրացները մեզանից այդ անորոշության վաղ, չգիտեմ, ինչ կբերի։ Այդ էր, այդ ՀԱՏՄ-ի որոշման ու միջալուց իրանք վկայակոչում են որ փաստորեն ըստ նորից սերժական սահմանադրության վերպետական միություններին միանալուց պետք է լի հանրաքվե անցկացվի դա ինչ նշանակում մի քիչ բացատրի դա ժողովուրդ բայց օրինակ ՀԱՏՄ-ն միացել է քիչ է հանրաքվե արել կամ հապկին ճիշտ է դա հա օրինակ մի դիշերում ինքը գնաց միացավ առանց չգիտեմ այսինքն հետո Նիկոլը եկավ դուրս չեկավ հետաքրքիրը դա է որ իշխանափոխություն եղավ չէ Նիկոլը փոխարինեց Սերժիկին մերժեց գոռում էին նախկինները ներկաները տարբերությունը դրեցին իրականում քաղաքականության մեջ Նիկոլը հետո դուրս եկավ ոչ մի բան չի փոխվել հիմա 21 տվից ընտրվեց ինքը էլի Պուտինը իրան պաշտպանեց ասեց ինքը այո այո
քա ամեն ինչ արել այս շահ Հայաստանի։ Ու հիմա վերադառնում ենք էլի այս շարժման ու շարժման, այսպես ասած, ֆրոնտմենին, հա, Սրբազան Բագրատին, հասկանալու համար, թե մենք երբ ենք լսելու, որովհետև որքան իրեն զորակցող ուժերին լսում եմ ես, ասենք, կրկնում եմ, երբեք կյանքումս այսքան հայկական կայաններ չէի նայել, բայց հիմա ինձ հետաքրքրում է ուղղակի, թե ինչ են ասում։ Նրանք, ովքեր պաշտպանում են այս շարժումը, անվանում են Սրբազան և այն, դրանք կատեգորիկ իրենց, ինչպես ասեմ, օրգանապես դեմ են արևմտյան բարքերին, որ իմիջիալից ոչինչ չի, միակ մի բնորոշում ունի արևմտյան բարք հասկացողությունը, իրավականություն։ Այդ իրավականության մեջ Լիլիթ, բայց իրավական մեր համանդրության հենց այդտեղ գրածա, որ Հայաստանը իրավական պետություն է։ Դու էլ գրի, բայց 36 թվականի Ստալինի համանդրության մեջ էլ գիտես գրած էր, որ այնպիսի բաներ էին գրել, որ մարդու ազատություն կա, հետո Ստալինյան համանդրության, երբ որ նայում ես Ստալինյան համանդրությունը, եթե դու չգիտես, թե դա ինչ երկիր ա եղել, քեզ դա օրինակ այդ նույն շրջանում Ֆրանսայի մեջ համանդրությունը, այո, բայց այդ փոփոխությունները բան, երբ նայում ես, շատ ավելի հետամնաց էր արևմուտքը, քան Ստալինյան համանդրությունը։ Ուզում եմ ասել, ինչ ուզում ես գրիր, մարդը իրավունք ուներ դուրս գալու, ցույցեր անելու, արտահայտելու իր դժգոհությունը եւ այլն։ Ուներ մարդը իրավունք ստալինական շրջանում։ Դե հիմա սրանք են գրել են, ինչ ուզում ես գրիր։ Դրա համար եմ ասում, երբ նույնիսկ եթե համանդրություն ես փոխում, ված համանդրությունը պաշտպանող հիմնարկեկներ, Նիկոլը եկավ ոչինչ, այս մա ինձ դա ի՞նչ վախացնում, որ հիմա կգա Բագրատ Սրբազանը, կամ ով որ էլ, ով որ գա, կարևոր չի անունը, ինչ կլինի, եւ կասեն, դե հիմա քանի որ նախկինները, այս դեպքում արդեն Նիկոլը հանձնեց Արցախը, հանձնեց Հայաստանի հարավային մասը, հանձնեց տարբեր շրջաններ եւ այլն, հո պատերազմ չենք անելու ժողովուրդ։ Արևմուտքներ մեզ չի օգնի։ Ասեմ, այսօր ավարտենք։ Ուրեմն Նագորնո-Ղարաբաղ Observer-ը իր X channel-ում հրապարակել է քարտեզները Տավուշի մարզի։ Դա դու դրել էիր Facebook-ում, դա Twitter-ն է, հիշեցնենք, որ եթե իրենց հետ է։ Նախին Twitter-ը, այսօր X կոչվում է։ Իրանք դրել են այդ Տավուշի համանազատումը, որ հասոն Ադրբեջանը ստացել է տարածքներ ըստ խորհրդային միության այդ Ալմաատայի հռչակագրի, իսկ Ադրբեջանի գրավյալ տարածքները, որ Հայաստանից օկուպացված է, մինչ օրս պահում է Բերքաբեր գյուղի մոտ, ու շատ մեծ տարածքներ է, կարակ մտնեք Էջումս նայեք, ինքը այդ մոխրագույն տարածքները չի հանձնել հետ։ Իսկ այդտեղ, եթե Հայաստանը Նիկոլը համարում է, որ այդ սահմանում ավարտել է դելիմիտացիան, դեմարկացիան, ուրեմն մենք այդտեղ հող ենք հանձնել, եթե համարում է ավարտած։ Ուրեմն ինքը էլի է համադրությունը խախտել, արդեն 150-րդ անգամ, որտեղ ինքը համադրությունը այնքան շատ է խախտել, այդ ակարանք առանձին մի հատ հաղորդման ժամանակ ասենք, կետ առ կետ, ոնց որ մենք ասեցինք կառավարության ծրագրի խախտումներ, այդ ընդդիմությունը սկսեց կետ-կետ դրանք թվարկել իմիջիալոց ազգային ժողովում, հարց ու պատասխանների վաղ, այդ մեր ասած այդ կետերը խախտման սկսեցին իրանք կրկնել։ Հիմա նորից եմ ասում, եթե խախտել են այդ Ալմաատայի հռչակագիրը, այդտեղ չի գործել, եթե ավարտված է այդ դելիմիտացիան, ուրեմն դուք իմացեք, որ այդտեղ մենք օկուպացված տարածք դեռ մնացել է այդ հենց այդտեղ Տավուշում, ու դուք խափում եք, որ այդտեղ բան ա եղել, վերջացել է, որ դելիմիտացիան այդտեղ ավարտվել է, այսինքն մենք վերցնելու բաներ ունենք, որ չենք պահանջում։ Կարո՞ղ չենք պահանջում։ Շատ լավ։ Ուրիշ ասելիք, երկրորդ ասելիքը։ Երկրորդ ասելիքը ոնց որ մտքիցս թռավ հիմա։ Համանդրության մասին էինք խոսում, խոսում էինք դելիմիտ այդ համանազատման մասին, խոսում էինք Եվրոպական միություն մտնելու մասին, տնտեսության մասին, բարձր տեխնոլոգիաների։ Հա, բարձր տեխնոլոգիաների, լավ է, հիշացրեցիր, ասեն Starlink կազմակերպությունը, Elon Musk-ի,
ըստ իր պլանների 2025 թվին Հայաստանի տարածքի վրա պետք է այդ Starlink արբանյակները սկսեն գործել, այդ ինտերնետի յուրահատուկ ձևը հասանելիության, առաջինը իրանք post-սովետական երկրներում արել են Ուկրաինայի պատերազմի ժամանակ, որպեսզի ապահովեն այդ ինտերնետային կապը։ 2025 թվին Հայաստանն էլ է ծածկույթի տակ ընկնում, որովհետև պլանավորած ինքը ամբողջ երկրագունդը պետք է ծածկի այդ արբանյակներով Իլոն Մասկը։ Ու Հայաստանի բարձր տեխնոլոգիաների նախարարները կամ իրանց պատվիրակությունները, որ առիթից օգտվում են, գնում են Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու հայտարարում են, թե Starlink-ը որոշեց, որ 25 թվին Հայաստանը ծածկի արբանյակներով, էդի իրենց շնորհիվ սուտ է, իրենց շնորհիվ, այսինքն իրենք հանդիպել են, դա իրանց շնորհիվ չի, դա պլանավորած եղել է, Իլոն Մասկը առանց իրանց էլ ամբողջ երկրագունդը ծածկում է, ու եթե ժամացույցը հիմա 17-ից 18 է դառել, դա իրանց շնորհիվ չի դառել, դա օբյեկտիվ իրականություն է անկախ իրանցից, այսպիսի բան է։ Այսօր այսքան է, Լիլի, շնորհակալություն։ Այսքանով ավարտենք, ես շնորհակալություն եմ հայտնում Արթուրին, մենք հենց այսօր տեղադրենք երևի, այսօր էլ տեղադրենք մեր հաղորդումները երկու մասից, և մինչև նոր հանդիպում, տեսնենք երբ կկարողանանք կազմակերպել, ամենաուշը մեկ շաբաթ հետո, եթե ընթացքում անակնկալներ չլինեն հրատապ։ Շնորհակալություն Արթուր, և շնորհակալություն բոլորին, ցտեսություն։ Շնորհակալություն, լավ եղեք։